ուշան Ո մեծ Աստված պատվում ենք քեզ Մենք իջնենք և դու խոնարհիս Տեր Մենք իջնենք և դու բարձրանաս Տերի մարգա Մենք խոնարհենք և դու մեծարվիր մեր մեջ Տերի մարգա Ինչպես Բոս Արաքյալ գսե ոչ թե ես, այլ դու որի մեջ ես կփնագիս Տերի մարգա Շնորհակալ եմ Տեր որ դու ես լույսը դու ես կյանքը Շնորհակալ եմ Շնորհակալ եմ ամեն մեկ խոսքի համար որ քու փերնետ գելը Տերի մարգա որ քու սուրբեր ու ավելի սրբացն է Ինգածին բարձրացն է Տեր դգարացածին դա զորություն հիվանդին բժշկ է Շնորհակալ եմ Տեր քու պաշտպանությունը Տեր քու ներկայությունը Տերի մարգա դհրճագեմ ամեն մեկ խոսքի վրա Տերի մարգա որ ոչ թե ես այլ դու Տերի մարգա ես իմ անձս կխոնարհեցնեմ Տերի մարգա քետնի հավասար դու մեծարվիր դու փառավորվիր դու ես Տերի մարգա որ գուտաս քու ժողովրդիդ հայտնություն շնորհակալ եմ Տերի մարգա ամեն մեկ լսող ականջի համար ամեն մեկ ծառայող սրտի համար շնորհակալ եմ Շնորհակալ եմ, որ ներկա ես Տերի մարգա Շնորհակալ եմ, որ քու ներկայությունը կապված չէ բարակաները Շնորհակալ եմ, որ քու ներկայությունը կապված չէ դուրսի եղածները այլ քու խոսքդ գսե ով որ կանչե իմ անունս կփրկվի Խոսքը գսե կանչե իմ անունս եւ ես այնտեղ ներկա եմ Մենք այսօր կկանչենք Հիսուս անունը մեր ծառայության մեջ Մենք այսօր կկանչենք Հիսուս անունը մեր կյանքերու մեջ Մենք այսօր կկանչենք Հիսուս անունը մեր ընտանիքներու մեջ Հիսուս անունը մեր մտքերու մեջ Հիսուս անունը մեր սրտերու մեջ Հիսուս անունը մեր լիբանանի մեջ Շնորհակալ եմ Տեր որ կբժշկես, կփարսացնես, կփառավորվիս Հալելույա Հալելույա, հալելույա, հալելույա Եղիր մեծարված, եղիր փառավորված Հայր որդի և Սուրբ Ոգի միակ ճշմարիտ Աստված Հալելույա Հալելույա Եկեք բարձր ծափարենք ինքը արժանի է փառքի գոհության փառաբանության մեծարանքի Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ Հալելույա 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 Ամեն Ամեն Այսօրվա խոսքը այսպես վերնակրել եմ Մարդասեր մարդասպանը Մարդասեր մարդասպանը Գիտեք չէ որ Աստված սեր է Աստված սեր է Աստված ոչ թե սեր ունի մեզի դալու ինքն է սերը Եվ գսե այնպես սիրեց Աստված այս աշխարհ, որ իր միածին որդին տվավ, որ ամեն հավատացող փրկվի եւ հավիտենական կյանք ունենա եւ չի գործվի։ Եվ գիտեք ինչ, Աստծո սերը, լսեք ինձ, Աստծո սիրո բդուղը փրկությունն է։ Աստծո սիրո բդուղը այն է, որ դու փրկվեցար։ Այսինքն, երբ որ դու գսիրես ինչ որ մեկուն, ինչ որ ժողովրդի, ինչ որ բան, եւ ինչ որ բան չէ, սեր մարդու հանդեպ։ Երբ որ դու մարդու գսիրես, բայց քու սերդ այնպիսի սեր չէ, որ մարդուն փրկության կդանի, ապա դու իրեն կսպանես։ Քու սերով հետ։
Գրնալ մտածես ասին չխոսք է։ Բայց գիտեք Աստվածաշնչյան խոսք է։ Եվ մենք այսօր գխոսենք։ Եվ ես կհավատամ, որ այսօր դու շատ մեծ հայտնություն կառնես։ Շատ մեծ հայտնություն։ Գիտես խոսողը մարդն է, հայտնություն տվողը դերն է։ Ամեն։ Ասա ինձ հետ խոսողը մարդն է, հայտնություն տվողը դերն է։ Ադորամար ինձ մի վստահիկ, քիչ առաջ աղոթեցի, ասի դեր ես քետնի հավասար դիրոջ վստահեցեք։ Թող դերը ցեզի դա հայտնություն։ Ամեն։ Գիտեք, երբ որ Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, ստեղծեց բնությունը, ստեղծեց երաժշտությունը, գիտեք, Սատանան շատ լավ գիտե Աստծո ստեղծագործությունը։ Եվ գիտեք Սատանան բարձրապես ինչ հրավ։ Սատանան ինքը Աստծո ստեղծագործությունները բարձրապես արավ կոպի թժողքային ստայլով նվիրեց։ Օրինակի համար բերենք երաժշտությունը։ Դուք գիտեք չէ՞ որ Աստված ստեղծեց երաժշտությունը, բայց Սատանան ինչ արավ եւ ինքը կոպի իրավ թժողքի ֆորմատով եւ նվիրեց մարդոց։ Եվ այսօր երաժշտությունը գրնա մարդուն աբրեցնել փարապանությունով, երկրպագությունով եւ գրնա երաժշտությունը մարդուն մերցնել։ Երկու բաներն ալ գլա։ Նույնիսկ կլասիկ երաժշտություններ կան, որ Հիտլեր այդ երաժշտության դակ այրեց, քաղաքը այրեց։ Այսինքն այնքան Սատանան գիտե Աստծո ստեղծագործությունը եւ հագարակ կաշխատի։ Գիտեք նույնպես մարդասիրությունը։ Դու գիտեք Սատանան չսեր, օրինակ, գիտես ինչ եղբորդ ад է, կամ ազգը ад է, կամ կովիդ զարայողիդ ад է, կամ չփրկված մարդուն ад է։ Գիտես այսօր գա աշխարհի մեջ ընդունված բանը, որ գոչվի մարդասիրություն, ինսանի, այսինքն ինսանի է մարդուն պետք է սիրենք։ Մարդուն պետք է սիրենք, բայց արդյոք այդ սերը ուր կդանի։ Այդ սերը ուր կդանի։ Գիտեք քիչ առաջ ասի, երբ որ Աստված իր սերը ցույց տվավ, ինքը ուներ հիմնական նպատակ։ Հիմնական նպատակ փրկություն։ Ադորամար գսե այնքան սիրեց, որ ղրգեց եւ փրկություն եղավ։ Եթե դու գսիրես ուրիշին, առանց այն հիմնական նպատակը, որ իրեն փրկես, ապա քու սերդ կոպի է, ոչ իրական։ Ապա քու սերդ ժամանակավոր է, որ գտանի գորստյան։ Եվ այդ քու սերիտ բաժարով, չագերդյալ սերիտ բաժարով տուն թեմինիտ կգործընծնես, որովհետև տուն իրեն գսիրես։ Այնպիսի սիրո մասին ես այսօր գուզեմ խոսիլ, որ գմերցնե ուրիշին։ Որ մի գմերցնե ուրիշին։ Մեղք է, բան, գիտես, սեր, որ փոխզիչումի գերտա։ Այլ ոչ թե այնպիսի սեր, որ փրկության կդանի։ Եվ Սատանան նույնպես ունի ծրագիր։ Սատանան նույնպես ունի, գիտես, սիրո դրսևորումներ։ Ցեզի օրինակ մտամ, որ Պետրոսը Հիսուսին ասավ։ Գիտես, Պետրոսը սիրել է ասավ Հիսուսին։ Դուք համաձայն եք, որ Պետրոսը սիրել է ասավ Հիսուսին, որ մի երթար մի խաչվիր։ Համաձայն եք։ Ադի սեր էր, որ կդաներ փրկության։ Ադի սեր էր, որ կդաներ գորուստի։ Բողոս արաքյալ գսե, եթե Հիսուս չի խաչվեր եւ հարություն չառներ, բաթիլոն հուա իմանունը։ Բարաբի է մեր հավատքը։ Չի գա։ Չի գա։ Ինչպիսի սեր էր Պետրոսին սերը, որ փոխզիչման կնած, մարդկային, բան, չէ, մի խաչվիր։ Գիտեք, ասանք, գիտեք, at թևեն սատանային ելած դողը, լսեք ինձի, at թիվային խոսքը Պետրոսին, ինքը քեղեցիկ էր։ Մարդկային էր։ Մի երթար Հիսուս մի խաչվիր։ Բայց Հիսուս այն ադեն ինքը կիծա, որ ասի Պետրոսեն ելածը սեր չէ,
ադիթևն է։ Ադրմար սաստեց։ Գիտես Հիսուսը չսավ Պետրոսին at խոսքը որելավ քեզ մեզ սատանային է Հիսուսի անունով at խոսքը կանդեմ։ Սա վեդիս կնա սատանա։ Վերջացավ։ Ամեն։ Ադրմար միտքը տիր այն բանը, որ դու եթե քո ընտանիքիդ անդամին գսիրես, առանց հիմնական at նպատակը, որ իրենց փրկես, դու գեղձավոր ես։ Գիտեք, գեղձավորը այն չէ, միան այն չէ, որ ինքը մասնավոր գնե։ Բայց իրականության մեջ չես սիրեր դու։ Ինքը գսիրես, բայց ոչ թե այնպես սիրեց Սերժը իր ընտանիքին, որ իրեն դարավ փրկության։ Ոչ, այնպիսի սեր չէ։ Դու եղար մարդասեր, մարդասպանը։ Մարդկության սիրենք, մենք այո մարդկության բիտ սիրենք, բայց իրենց բրգելու համար։ Ոչ թե բիտ սիրենք մարդոց, որբեսի իրենց բեսը լանք և իրենց համար հաջերի լանք։ Եվ մենք կգարտանք Աստծո խոսքին, մինչև անցնենք Աստծո խոսքին, ինձ շատ հետաքրքրական էր այն, որ ես Google-ի մեջ, Wikipedia-ի մեջ փորձեցի գրել էլ ինսանի է, մարդասիրություն։ Դուք գիտեք ինչ է լավ։ Եվ ես թարգմանեցի գուզեմ գարտալ։ Տեսեք, ինչ որ բիտ գարտամ, ասի Wikipedia-ն ասավ։ Եվ այսօր մարդասիրությունը գրնա վերապերիլ մի աշխարհիկ կյանքի դիրքորոշման, որ գետրոնացած է մարդկային կորձագալության կամ կորձունեության և գպնդրե գիտությամբ հասկանալ աշխարհը, այլ ոչ թե հայտնության մի կերպնական աղբյուր է։ Ասի մարդասիրությունն է։ Մարդասիրության իմաստի մեկ մասն է։ Որ ինքը իր լոժիկին, այսինքն լոժիկով հավասարություն ամեն ինչ գիտությունով, ամեն ինչ խելքով եւ ոչ մեկ կերպնական հայտնություն։ Լման հագա Քրիստոսն է։ Լման հագա Քրիստոսի բանն է ասի։ Բատկերն է սիրո մասին։ Ոչ աստվածային, ոչ իրական։ Սեր, մարդասիրություն, որ գտանի մարդասպանության, սպանության։ Մենք քանի օրինակներ կունենանք, բայց միասին եկեք բանանք Հովհաննես ավետարան։ Գավադան, որ դու ունիս կուքովդ Աստվածաշունչ, թուղթ է։ Հովհաննես 8-ը 44։ Հովհաննես 8-ը 44 Գսե դուք ձեր հորմեն սատանային եք, ով է խոսողը? Հիսուս։ Գսե դուք ձեր հորմեն սատանային եք ու ձեր հորը փախցանք, այսինքն փապակը գուզեք ընել։ Անիկա սկիզբեն մարդասպաներ եւ ճշմարտության մեջ չգեցավ։ Վասնզի անոր ներսիտին ճշմարտություն չի գա։ Գսե դուք ձեր հորմեն սատանային եք եւ հոսքը բացատրես սատանային ինչ ըլլալը։ Գսե սատանան սկիզբեն ինչ էր։ Ինչպես մարդասպաներ ինքը։ Առաջին հոգևոր սպանությունը երբ եղավ։ Երբ որ Եվային եկավ ասավ, ինչ համով է։ Գեր, ամեն ինչ լավ գլա, Աստված գլաս։ Գիտես, մեկ գուկա քեզի գսե, գիտես ինչ բիզնեսս լավ չէ, բան, վնաս չունի, իրեն, մասանք, գուսես օգնել, գիտես, ամեն, մասանք, միտքեր գսես, բան գսես, բան, ամեն ինչ գսես միան չես սեր, աղոթես, տացիր ինչ վիդաց շղադես։ Գիտես, դու գփորձես, ասանք, մարդուն քու մարդասիրությունով օգնել։
բայց իրեն ավելի գորուստի կդանես։ Գիտես սատանան գեղեցիկ ձևով եկավ էսավ, գիտես ինչ, աստվածներով էս կլակ, ամեն ինչ լավ գլա, բայց խոսքը գսե սկիզբեն ինքը մարտասպան էր։ Ու շատ եղեք ձեր խոսքերեն, ձեր գարձիկները, լսեք ինձի, ձեր գարձիկները, որ գուդակ ձեր ընկերներուն, ձեր ընտանիքի անդամներուն, թե ինչ ընեն, գիտեք, որով ի վերջո, գիտեք, ասի եկեղեցիի համար խոսք է, որով ի վերջո ձեր ընկերները, ձեր ընտանիքի անդամները իրենք գուզեն ձեր գարձիկը, որովհետև քիչ թե շատ գիտեմ, որ դուք հավատացյալ եք։ Որո եղեր է, որ ձեր խնդրեմ ձեր բարձրացնես, եթե եղեր է չէ որ ընկեր բարեկամ ընտանիքի անդամ քեզի եկեր գարձիկ հարցերը որպես հոգևոր, որպես աղոթող։ Եղեր է չէ, բավական եղած է։ Գիտես շատ կհարցնեն։ Բայց դու գրնաս քո մարտասի քո փողզիչումիդ բաժարով քո մարտասիրությանդ բաժարով մարդուն սպանել քո սխալ գարձիկներով այդ փողզիչումիդ բաժարով չսես իրեն որ գիտես ինչ կնա աղոթե։ Գիտեք ինչ կսե խոսքը, լսեք շատ լավ խոսքը ինչ կսե։ Գսե դուք ձեր հորմեն սատանային եք ու ձեր հորը փախցանքը գուզեք ընել, անիկա ասկիզբե մարտասեր եւ ճշմարտության մեջ չգեցավ։ Գսե իրեն մեջ ճշմարտություն չի գա։ Գիտեք շատ մեծ է դարբերությունը մարտասիրության մեջ եւ ճշմարտության խոսքի մեջ։ Գիտեք Աստծո ճշմարտությունը իսկական սերն է, ադի է սերը։ Երբ որ դու լսե, երբ որ դու առանց փոխզիչումի, առանց վախի կսաստես Աստծո խոսքը խոսես ճշմարտություն դու սեր, ադե սերը, ադի գաբրեցն է։ Իսկ քո անձնական գարձիկները քեզից կե, որոնք կմերցնեն։ Գիտես, բան, ասենք Ինչու ասանք խանութ չես բաներ, վալա գկալե գոր ասանք բաներ։ Ինչու չես ջամփորտեր։ Վալա դուրսը ավելի գարանտի է։ Դու գարձես կսիրես, բայց չես սիրեր դու։ Ամեն։ Ադորոմար քու բարդականությունը ճշմարտության խոսքը հրճագես։ Բիտ ներվի թող ներվի։ Իչեմ սերտնես զարնես իրեն, բայց նորմալ, սինքան հույսուց կսե չէ, հեզությունով, քաղցրությունով պետք եղած դեղը հանդիմանես, գիտես փոխզիչում չի գաս սիրո մեջ։ Հետսեք, գա որ մեկը ամեն գսե։ Հալելույա։ Վերջը գսե խոսքի մեջ գսե սատանան սուդ է եւ սուդի հայրը։ Գիտես գան սուդեր որ դու նրանց սկալու կխոսիս։ Գիտես շատ անգամ դու սուդ կխոսիս, բայց ոչ թե սուդ խոսելու նպատակով։ Ամեն խոսք, լսե ինձ, ամեն խոսք, որ ճշմարտության խոսքեն չէ, սուդ է։ Ամեն նայեք սուդի բատկերը գիտեք ինչ է մերքով։ Որ Պիտեր ասովարը աշխատուցիր, ինքը չէ աշխատուցած, բայց կսե չէ ես աշխատուցի, սուտ խոսեցավ։ Սուդի մեկ տեսակն է ադի։ Բայց ամեն խոսք, որ հոգի են չէ, որ Աստծո խոսքին հիմնված չէ, ամեն մեկ գարձիկ ադի սուդ է։ Ադորամար խոսքը գսե սատանան սուդ է եւ սուդի հայրն է։ Էբլիս կզեբ, աբուլ կզեբ։ Ադորամար գսե ճշմարտություն չի գա մեջը եւ ինքը գեղձ խոնարհությունով եկավ եւ այնսավ Աստվածներ վիդելաս քնա Եվրոպա հոն դեղ գահասնիս նույնն է ու շատ իրեղիր նույնն է քնա վան սանք խոսքեր գհրճագես որպես հավատացյալ քեզի խոսքեր գհրճագես իբր թե դու գսիրես իրեն միջա դունալ չես գիտեր որ ադի սեր չէ գիտեք Հակոբը Եսավին խղճաց Եսավը եկավ անոթի հետսեք Եսավը եկավ անոթի ասավ
դուր ուդեմ։ Գիտես, մարդը գերագուր էր, էբի դու դե եղբայրի եկավ, իրեն ասավ դուր ուդեմ։ Հոն դեսա որ եղբայրը անոթի է, անակ չէ որ ինքը գադե է եղբորը, որով Աստծո խոսքի մեջ գրված է, Հակոբը հանդարտ մարդ էր։ Հանդարտ մարդ էր։ Եվ օքեյ, միտք եկավ իրեն, որ Եգուր բաներ է, խաղը է։ Թուն իրեն մարդասիրությունով դուր աբուրը անտրանիգությունը քեզի վերցուր։ Լավ է, չէ՞ անտրանիգությունը, ամեն ժառանգությունը քեզի գլա։ Գուդաս մեկ բնագաբուրը։ Անանք չէ որ ինքը գադեր Եսավին, դեսավ անոթի է, այսինքն միքս սկացումներ ունեցավ, մեջը գա մարդասիրություն։ Սիրել են դվավ։ Կսե Եսավին բես բորնիկ։ Եսավին բես բորնիկ։ Բայց ինչ են եկավ աս ամեն ինչը, փող զիջում։ Գիտես, նույնպես մենք է որ այսօր գտեսնենք աղքատ, որ ասանք մարդիկ կան, չեմ ասում, մարդիկ կան հազիվ աղքատ գտեսեն սրդերին ոդկին գանձնի, ամմա, գիտես, ամեն ինչ կնեն բացի Հիսուս Քրիստոսի խոսքը։ Գիտես, սունադոր գդանիս գորուստի, և այսօր դժբախտաբար շատ են ասպիսի երևույթներ, որ աղքատին գոքնեն իրեն գործընծնելով մարդասիրության հիմքի վրա, բայց չագերտներով Քրիստոսի սերով։ Ադորամար Սուրբ Օքիով առաջնորդվիր, որ աղքատի գտեսնես։ Գիտիր, որ իսկական սերը ճշմարտության խոսքի մեջն է։ Դուր իրեն Հիսուս։ Իրեն սորվեցուր ցուկ բռնել, իրեն ցուկը փերանի մեջ մի մտցներ։ Ամեն։ Գիտես, մարդասիրություն, որ Եսավին գործընծուց։ Եղիան, որպես վարին է, ինչպես վարվեցավ։ Վերջին բադարը դու դե որպես վարին, գսե Եղիային ասավ, ցկես վերջին բադարը սուդեմ, որին չլամեդո մեռնիմ։ Մարդասիրությունը ինչ կսեր։ Ամմա ջիգարը ցկե քեզի աս գդոր մահացը։ Գիտես մարդասիրությունը այնպես կներ, որ Եղիան երթա կովինը բարավաճարենալ ուրիշ 2-3 կրապտա մահաց բերե, դա որպես վարին, որում մեղք է։ Գիտես այսպեսներն է իրեն գործընծներ։ Մարդասեր, որ գդանի մարդասպանության։ Եղիան ասավ ատ բզդիկ բադարը ինձի դուր ես ուդեմ։ Յա։ Վերջին բադարն է, վերջին աբուրն է, բիդու դե մերնի։ Արավ ինքը գերավ։ Երևակայ այսօր ես անան գնեմ։ Կամ սենք զարայողները անան գնեմ։ Ձեծ կուդենք։ Լուրջ կսեմ։ Լուրջ կսեմ։ Երևակայ աղքատի դուն կացեր ես, երևակայ աղքատի դուն կացեր ես, մեկ բնակ աբուր ունի, ուրիշ չունի։ Եվ այնպես չէ, որ ասանք աղքատը քեզի գուզե հրամցնե, բան, չէ։ Այսինքն սպասում ունի քեզ մե։ Դուն երտաս աղքատինքով, իրեն ասես at վերջին աբուրը դուր ինձի ուդեմ։ Գվրնդե քեզի։ Գիտես, լոժիկ չէ, բայց Աստված այսպես կսիրե։ Աստված այսպես կգործե։ Ըրավ, գրավ, գերավ, ինչ եղավ, փրկությունը մտավ իր դունի մեջ, հալելույա։ Գիտես, մարդասիրությունը առանց Հիսուսին գորուստ է։ Եղիր իսկական սիրող, Եղիան իսկական սիրող էր ժողովուրդ, ոչ թե Հակոբը, որ խղճաց, որ սիրե, ոչ թե Պետրոսը։ Դուք կհասկանաք, որ Պետրոսը, լսեք, Պետրոսը երբ որ Հիսուսին ասավ հաջիս մի երթար, ինքը իր սերը բացեցավ Հիսուսին հանդեպ, ատվարգյան։ Մեգեն
հյումանիզմ, մարդասիրությունը, այլ ինսանի է եկավ։ Գիտես, ադի հոգի է թևը։ Դե քիչ առաջ գարտացի այսօր աշխարհի մեջ մարդասիրությունը ինչս է։ Չի գա ոչ մեկ կերպնական հայտնություն։ Ադորմար ճիշտ վարվեցեք ձեր ընտանիքի անդամներուն հետ, ճիշտ վարվեցեք աղքատներուն հետ, ճիշտ սիրեցեք։ Ամեն։ Գիտես, շոյելը սիրել չէ։ Ծառայողները այնքան կսիրեն շոյվել, որ կգործվին։ Գիտես, Պետրոսը ավելի լավ է երկու օր նեղվեր, քան թե լավ չլար իր վերջը։ Ատ որպեվայրի գինը ավելի լավ էր նեղությունով դար ատ աբուրը, որ լավ լար վերջը։ Ավելի լավ էր Եսավը սա աբուրը չուդեր, քիչ մնա անոթի մնար, որ չբոր նգանար։ Ադորամար այսօր շատ աղքատներ, շատ ծառաներ, գիտես, երես արած են, որով իրենք գշոյվին։ Շոյվիլը ուրիշ է, աստվածային սերը ուրիշ է։ Ես կհավատամ, որ դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Սիրո մեջ չի գա փոխզիչում։ Ասես սիրո մեջ չի գա փոխզիչում։ Գիտես, Եղիայի ադելի վարկը բերավ իսկական սեր եւ բրգություն։ Գիտես, միան Սուրբ Հոգին պետք է ունենար Եղիան, Սուրբ Հոգին առաջնորդվեր, որ ասանք քայլներ։ Եղիայի վարկը ոչ մեկ մարդկային դրսևորում չի գա մեջը։ Գլսեք, իսկական սերը ոչ մեկ մարդկային դրսևորում չի գա մեջը։ Ամեն։ Անշուշտ սիրո դրսևորումները մեկն է, որ գսե Հիսուս անոթիեի գերակրեցի, մեր գեի հագցուցի, անշուշտ։ Մեր Տերը ինքը սեր է եւ գիտե ինքը ինչ կսե։ Բայց ճիշտ ձևով։ Ամեն։ Գիտես, նորեն մարտահաջողությունը կդանի մարտասպանության։ Գիտես, երբ որ ես կամ ամեն բան անեմ, որ թեմի ծառայողիս համար լա հաջելի, ես իրեն կգործընծնեմ իրականության մեջ։ Ասի իրականություն է։ Եվ նայեք, Գործք Առաքելոցի մեջ ինչ դեպք եղավ։ 12 Գործք Առաքելոց 12 21 Գործք Առաքելոց 12:21 Եվ որոշված օրը Հերովդես թագավորական հանդերձը հակած ու ադյանը նստած անոնց ադենապանություն գներ։ Ժողովուրդն ալ գաղագեր թե ադիգա Աստծո ցայնն է, ոչ թե մարդու, իսկույն դերոջ հրեշտակը զանիգա զարգավ Աստծո փառքը չդալուն համար եւ որտնալից ըլլալով մերավ։ Մարդը, լսե ինձի, մարդը, որ շփացավ, մարդը, որ շոյվեցավ ժողովրդին գոմեն, տապտաբուլո, մարդը, որ երես արավ, մերավ։ Ինչու, որովհետև փառքը չի դվավ Աստծո։ Հիմա ով է հանցավորը։ Ժողովուրդն էր, որ իրեն մեծարեցին եւ շոյեցին, կամ ինքն էր պատճառը, որ ինքը փառքը չի տվավ Աստծո։ Գիտես, ես կգարձեմ, որ սխալ երկու կողմն էր։ Համաձայն եք։ Ինքը արդեն հբարդ է, ինքը անտաստիարակ է։ Երևակայեցեք իրեն որպես ծառա, ինքը անտաստիարակ է։ Անտաստիարակ ծառայող վրանալ մեկը գուկա իրեն գշոյ է, գշպացն է։ Այսինքն սխալ երկու կողմն էր, մարդը մերավ։ Ինչ պիտենք։ Նույնն է, ասի մարդասիրությունն էր։
գմեծարեն մարդու, վաու, բան, գիտես, Եգուր քու դաղանդ պետքություն ունենք, Եգուր բաներ է, ասանք ամեն ինչ քեզի համար, քեզանից է ամեն բան, քեզանով եւ դեպի քեզ, մարդուն է ասի։ Մարդուն գսպանես։ Մարդուն գսպանես։ Գիտեք ծեր ընտանիքի անդամներուն այնքան միշոյեք, որ իրենք գիտես հբարդանան։ Գիտես ծեր ընկերներուն թուք գիտեք թուք հոս ես ասի մտածեցի այնպիսի քարոզ է որ ավակներուն դրվի բայց Սուրբ ոգին արգելեց աս քայլը որ ես անեմ գիտես որովհետև ես կուզեմ թուն քեզի տնես շոյողի դեղը եւ շոյվողի դեղը գիտես որպես շոյող քեզի գսեմ որ մարդկային սերեն ելելով որ մարդուն կգործընծնե ընկերոջդ ընտանիքի այնքանալ միշոյեր որպես շոյվող որ եթե դու մարդ մնես որ գսիրես քեզի շատ տեկերն են քեզի ասանք բան գիտես ինչ ադի հբարդություն ավել ավ է խոնարից կորձը տնես թող դերը parսացնե ամեն գիտես Հերովտեսը սպասում ուներ մարդոց մե որ ինքը խոսքեր բան գիտես է որ ասենք ծառայություններ որ երևելի ծառայություններ են գիտես փեմեն կամ քարոզող կամ ո նույնիսկ քու կորձիտ ոլորտի մեջ եթե դու քու կորձիտ մեջ հայտնի ես սիրված ես գիտես միշտ մարդը գուզե շոյվի գիտես ինչքան քեզի շոյեն atkan գհբարդանաս գիտես այսօր որոշում ար որ ես չեմ ուզեր շոյվիլ մարդոց կողմը թող դերի ինձի համ հանդիման է համ շոյե հալելույա Մատթեոս 15 Մատթեոս 15:21 Տեսեք Հիսուսին վարկը Մատթեոս 15:21 Հիսուս անգե ելելով Դիրոսի եւ Սիդոնի գողմերը կնաց Կանանացի գինը այն սահմաններեն ելած գաղաղագեր անոր ու գսեր ողորմե ինձի դեր դավթի որդի աղջիկս թևեն սաստիկ կչարչարվի ինք բնավ բադասխան չդվավ իրեն երևագայեք մենք իջեր ենք ավետարանչության ասանք հանգարց խեղճ գին մկա Եվ ինքը անպես չէ որ ինքը տրամ գմուրագոր տեսեք ինչ է հարցը Աղջիկս տևեն սաստիկ մենք երբ որ դու որ մարդու կկարոզես կամ գիշնես աստուծո մեկ ուզես որ մեկը կա որ ասենք կոնե հիվանդ է եւ քեզ մե խնդրե աղոտք գիտես գուրախանա տեսեք Հիսուսին վարկը երես չի դվավ իրեն ցկեց կնաց բադասխան չի դվավ Երևակայք Սուրբ ոգին գարաշնորթե որ ասենք քեզի ասենք ընտանիքի անդամին կամ ասենք իջեր ես ավետարանչության կորձիտ մեջ ինչ որ է մեկ քեզ մե բան մխնդրի չի բադասխանես երես չի դաս գսե ինք բնավ բադասխան չդվավանոր աշակերտները մոդենալով գաղաչեին իրեն ու գսեին արցագե ադիգա վասնզի մեր յետևեն գաղաղագե Ինքն ալբադասխան դվավ ու ըսավ Ես ուրիշի մեջ չղրգվեցա, բայց միան Իսրայելի դան գործված ոչխարներուն Բայց գինի ելավ երկրբակություն հրավանոր ու ըսավ Դեր օգնե ինձի Անալբադասխան դվավ ու ըսավ Աղեք չէ դղոց հացը առնել ու շուներուն ցկել Գինն ալսավ այո դեր Վասնզի շուները իրենց դիրոջ սեղանեն ինգած փշրանքով գգերագրվին Այն ադեն Հիսուս անոր ըսավ ով գին Քու հավատքդ մեծ է, քու ուզածիդ բես ըլլակեզի, նույն ժամուն անոր աղջիկը բժշկվեցավ։ Տեսեք Հիսուս որպես Աստված այնպիսի ստրատեգիով շարժեցավ, որ գինը երկրբակ է, գինը սորվի երկրբակել։ Գիտեք մենք աղքադին հիվանդին պետք է սորվեցնենք երկրբակել, առաջ որ կորձնական բան մնենք իր կյանքի մեջ։
Ամեն քու դունիտ անտամին սորվեցուր որ ինքի երգրբակ է քու կորձադեղիք մեջ սորվեցուր որ երգրբակ է քու ծառայողներուդ եթե ավակ ես սորվեցուր որ երգրբակ է գիտես չեմ գիտերած գնոջ մեջը ինչ կար իրավիճակը ինչ էր բայց ի վերջո ինքը խոնարեցավ եւ երգրբակեց եւ բժշկությունը մտավ իր դունը հալելույա գիտես այսօր բժշկությունը նույնպես կմտնի քու դունդ եթե ճիշտ սևով սիրես bet եթե գսկաս հոգիեն գարաշնորթվիս երես չի դալ մի դար գիտես այնպեսի իրավիճակ կա ինչ կան երես չի դաս ինքը ավելի բան գնե գիտես մարդիկ դարբեր են Մարդիկ դարբեր են։ Գան վիճակ, որ Հիսուսին կով եկավ մեկ են բժշկեց։ Բայց Հիսուս Սուրբ Օգիով գներ այն ամեն ինչ որ պետք էր աներ։ Ամեն եկեք Սուրբ Օգիով սիրենք։ Ամեն Սուրբ Օգիով սիրենք։ Գողոսացիս 3 Գողոսացիս 3 22 Գողոսացիս 3 22 Ձարաներ 22-ին 24 Ձարաներ ամեն բանի մեջ հնազանդ եղեք ձեր մարմնավոր դերերուն ոչ թե աչքի արջև ձարայելով մարտահաջոներու պես Հաբա սրդի միամիտությամբ դերոճմե վախնալով Ինչ որ գնեք սրդանց ըրեք որպես թե դերոճը ու ոչ թե մարդոց գիտնալով որ ժառանգության հադությունը դերոճմեն բիդարնեք վասնզի դեր Քրիստոսին գծարայեք Փարարփար կրված է ձարան Փարարփար կրված է թե ձարան ինչպես պիտվարվի Տեսեք ամեն բանի մեջ հնազանդ եղեք ձեր մարմնավոր դերերուն ոչ թե աչքի արջև ծառայելով մարտահաջոներու համար Տեսեք երբ որ թուն նայր երբ որ թուն գծարայես գաշխադիս ես կաղոթեմ Հիսուսի անունով որ հիմա Սուրբ Օգին ցեզի դա հայտնություն եւ բժշկեց էզի որով շատ կարևոր է ադորմար գետրոնացեք երբ որ դուն ծառայության մեջ կծառայես կորձիտ մեջ կաշխատես դունիտ մեջ կաշխատես դարբեր ոլորտներում մեջ կաշխատես երբ որ դուն աշխատանքի նպատակեն 100-ը գնես որբեսի քովասանք առնես քու վարբեդետ կամ ավակետ կամ դանդերետ կամ ամուսինետ գիտես ադի մարմնավոր կորձունեություն է Այո մենք պետք է հնազանդ ըլլանք լսե մենք պետք է հնազանդ ըլլանք մեր դերերուն բայց այնպես ծառայենք որպես թե Քրիստոսին ծառայենք ոչ թե որպեսի մեր դերոճմեն եկեղեցի քու ընկերետ քու ավակետ քու կորձի վարբեդետ ձապ ստանաս թե ոչ մարտահաջո մարտասպանես Ասպարակային, լսե ինձ, ասպարակային համ թունգը մերնիս, հասկնակ չէ մահը ինչինպիսի մահ է, համ թունգ մերած կլաս, համ թեմինիտ։ Ադորոմար խոսք ինչ կսե, ուշատիր գետրոնացեք, ոչ թե աչքի արջև ծառայելով մարտահաջոներով ես, հաբա սրդի միամիտությամբ դերոճմե վախնալով Ասա ինձ հետ սրդի միամիտությամբ դերոճմեն վախնալով Գիտես միամիտ մարդեն քաղցր մարդ չի գա Գիտես աշխարհի համար ահբելը միամիտը Քրիստոսի գիտնականն է ինքը Ֆայղիր միամիտ
Ձարայե դիրոջը դիրոջ փառքին համար եւ գսե Աստծուց մե վախնալով գիտես Աստծուց մե չի վախցողը նայր ուշադիր լսե Աստծուց մե չի վախցողը ինքը ամեն մարդկային հանգամանքները ասենք մակայիս ինսանի այսինքն մարդկային հանգամանքները մարդկային գարձիկները այդքան որ ինքը ասենք գնթունի իրեն ծապեցին գուրախանան այր քեզի ծապեցին գուրախանաս քեզի երես չի դվին գներվիս քեզի հետ լավ վարվեցան գուրախանաս քեզի հանդիմանեցին գներվիս գիտես այն մարդը Աստծո երկյուղը գործընծած մարդն է որով ոս հարց կա դու որու համար գնես դու կսկակ աս նույթի խորունգությունը դու որու համար գնես ընդհանրապես դու որու համար գուկաս եկեղեցի դու որու համար գծարայես որու համար գաշխատիս ամեն թե չամեն հաբաս սրդի միամուտությամբ դիրոջ մե վախնալով ինչ որ գնեք սրդանց երեք կովինից է ինչ որ գնես սրդանց երեք որպես թե դերոջը ու ոչ թե մարդոց հալելույա գիտնալով որ ժառանգության հադուցումը դերոջմեն բիդե առնեք վասնզի դեր Քրիստոսին գծարայեք գիտես ես ուտում բադիվ ունիք որ Քրիստոսի ծարաներ լանք գիտեք հոս ըսածիս պես շատ փարակ եւ նուրբ զգայուն թել է որ տուն համ մարդուն գիտես երբ որ տուն մարդուն գծարայես բայց Քրիստոսին նայելով տուն մարդուն ծարան չես լար տուն Քրիստոսին ծարան գլաս նայք Հիսուսը ծարայեց իր աշակերտներուն բայց ինքը իրեն աշակերտներուն ծարան չէր իրենց դերն էր ադորման խոսքը գսե տուն գլուխ գլաս եւ ոչ թե ոչ ամեն որովհետեւ երբ ֆորտուն գծարայես այն հավատքով որ դերն է քեզի վարծահատույց եւ քեզի ժառանգություն եւ քեզի վարձք դողողը քեզի համար նշանակություն չունենար թե մինը թե դդ վատ վարվեցավ երես դվավ չի դվավ գիտես ժբիդը թեմքետ չերտար ուրախությունը եւ խաղաղությունը ներսետ չերտար թուն գլաս լսե ինձի շատ լավ թուն գլաս անսկամ եւ ադի պետք է թուն մարդոց համար պետք է լաս անսկամ գիտես հոգեվոր ես ուրեմն այո կրնաս ծապտալ քույրս դու կհասկնաք ես ինչ կսեմ դերը ցեզի հայտնություն գուտա ինչ որ գնես մարդասիրութենն ելելով միներ Երբ որ այն ծառայությունը գնես, որովհետև Աստծո գսիրես, դու անգարելի է չսիրես մարդուն։ Բայց երբ որ ծառայությունը գնես, որովհետև մարդուն գսիրես, այդ մարդկային սերը այսօր գա վաղը չի գա, զգացումը փոփոխական է։ Ադորամար խոսքը գսե շնչավոր եւ թիվային նույն մագարտագին վրա գտնե։ Մարմնավոր, շնչավոր եւ թիվային։ Աստծո խոսքը աս 3 ոլորտները նույն մագարտագին գտնե։ Գիտես գուզեմ շեշտել այն մարդոց, որոնք իրենք վարբեդ ունին իրենց գործի մեջ։ Գիտես քու հնազանդությունդ Գիտեք ինչու գործի մեջ կուզեմ շեշտել, որովհետև գործադեղդ եկեղեցական ծառայությունը չէ։ Բայց նույնպես է ֆորտուն գործադեղիդ մեջ կաշխատիս որպես Քրիստոսի ծառա եւ գնես ամեն բան որ դերը քեզ մեհաջի, դու գլաս գլուխ եւ ոչ թե ոչ։ Եվ գիտես Աստծո խոսքը գսե Դուք ով համաձայն է հետս, որ աշակերտները Քրիստոսեն վերջ իրենք երբեք մարդոց հետ փոխզիջում չունեին։
այն աստիճանի, որ Պետրոս Անանիային եւ Սապիրային ասավ, «Յալա հիմա բիտ մեռնի 3-4 մեռան»։ Այն աստիճանի, բայց գիտեք, միևնույն ժամանակ իրենք այնքան աստվածասիրությունով լեցուն էին, որ խոսքը գսե մարդոց արջև իրենք շնորհք կդան, լսե ինձ, մարդոց արջև շնորհք կդան եւ մարդիկ փրկվեցան գործ կարակելոցի մեջ։ Լսե շատ լավ։ Թուն անշուշտ շնորհք պետք է գտնես քո վարպետիդ արջև, բայց երբ որ թուն շնորհք կգտնես վարպետիդ արջև, երբ որ թուն գլաս Աստծո մարդ։ Այնպես որ սրտանց ծարայե քո կորձիդ մեջ։ Մի երկմդիր։ Ես կսկամ աս մտնոլորտը գա ոմանց սրդի մեջ երկմդության at մարդահաջողության at մտնոլորտը ես կսկամ հիմա եւ գուզեմ որ բժշկվի ստունադորմե թե ոչ օրտնված չես լար մինչեւ ցանկիդ վերջ նույն դեղը կմնաս Թուն լսե ինձի ով գավադա որ ինքը եկեղեցի է գիտես եթե դու լսեք Թուն եթե քու կորձադեղիդ մեջ կթատրիս եկեղեցի ըլլալեն ուրիշ խոսքերով եւ ֆորտուն քու կորձադեղիդ մեջ քու կորձադեղդ գզադես քու եկեղեցիդ որ թուն ես արդեն եւ քու հոգեվոր սկզբունքերդ թուն ինքնաբերաբար գլաս մարմնավոր եւ մարդահաջո մարդ եւ դու նույն դեղը կմնաս առանց ոչ մեկ օրհնություններու ադոր համար այնպես աշխատեք ձեր գործերը լսեք ինձի շատ լավ ասի մեծամասնությանդ կվերապերի այնպես աշխատեցեք ձեր գործը որպես Տիրոջ ծառայություն Ես կսկամ բժշկության զորություն գաոս Եթե դու գգարձես որ այն մարդն ես Սուրբ ոգիով գխոսեմ Եթե դու գգարձես որ այն մարդն ես աս վերջինս հազիս ամեմատ ցերկդ բարձրացուր տող Տիրոջ օրհնությունը հիմա իջնե քո վրատ անգեղծ եղիր Հիմա քո վրա Տիրոջ զորությունը իջնե Գիտես իսկական աստվածասիրության մեջ չի գա մարդկային փոխզիջում Միան խոնարհն է որ ասանք կրնանել Միան խոնարհն է Տեսեք խոսքը ինչ կսե Դիրոջմեն վախնալով Դիրոջմեն վախնալով հալելույա Գիտես նույնպես վայրսը, բայությունը աս արիտները որ եղան մարդոց այնքան թարցուցին մարդասեր, մարդասպաններ չեք պատկերացներ Սատանան գաշխատի ծեր զգացումներուն հետ որ էֆորտուն TV-են դեսնես Տուն էֆոր TV-են գդեսնես աղկադը, տուն TV-են գդեսնես մերիալը, գամ ասենք ուրիշ մարդիկ, գիտես սատանան գուզե քեզի գետրոնացնել քու մարդասիրությանդ վրա, որ ինչ մեղք են, գերագուր չունին, ինչ մեղք են, մերան, ինչ մեղք են, ասինչ դուները կանտվեցա, այնքան ասանք մարդասիրական գազմագերբությունները ամեն ինչը որ սատանան ամեն բանն է վիրուսնալ եկավ ինչ ավոր հավատացյալներուն դունի մեջ դրավ եւ ոչ մեկ աստվածային դրսևորում ոչ մեկ փրկության լուր ոչ մեկ ավետարանչություն ոչ մեկ միսիոներական գործ իսկական այլ մարդասիրություն, մարդու համար եւ գիտեք մարդիկ կդառնան վայրի մարդիկ աս բայթունեն աս վայրեսեն հետո այնքան երես արերեն
այնքան երես արեր են, աղքատները այնքան երես, ես չեմ խոսիր այնինչ, որ ես կգարձեմ, ես կխոսիմ շոշափելի իրականություններ։ Մարդիկ այնքան երես արեր են, հավատացյալներուն գոհում են։ Գիտեք, Սատանան ովևէ մեկ բան արիտ բաց չի ցկեր, որբեսի իր հագակորձերը ընե աստվածային հագակորձերը։ Իսկ հորս հարց կա, սիրելի հավատացյալ, թուն աս արիտը բաց կցկես, որ թուն Աստծո կորձը ընես, իսկական սերը դաս։ Ինչ կգարձեք նախակահները, որ գուկան աս երգիրը, որով իրենք աստվածային սերով լեցուն են, եկեք ձուր նստենք շիդակ խոսենք։ Լուրջ կսեմ։ Դուք տեսել եք գարավարությունը, որ իսկական սերով գսիրե իր ժողովուրդին։ Չի գա ասանք բան։ Նույնիսկ եվրոպաները, ամերիկաները, որ մարդիկ կուզեն, կգարձեք ձեր մեր սև աչքերուն համար է որ կուզեն։ Կգարձեք, որովհետև իրենք քերբնական սերով գսիրեն մեզի եւ բան Սուրբոքին Մակրոնին առաջնորդեց, որ երթա եւ վիզանտյուրինցնե բան Ֆրանսա ժողովուրդ ասի հոգևոր լուրջ պատերազմ է աչքերնի թող բացվի անոնցմե մի լակ այնքան մարդասեր մի լակ որ աստվածասիրութեն է անցնի ադի ապա գլակ մարդասեր մարդասպաններ եւ թուն չես դարբերիր իրական մարդասպանեն Աստծո խոսքը ինչ կսե ով որ իր եղբորը ադե ով որ իր եղբորը հավի է մարդասպան է մարդասպանություն գնես տուն մի մտներադանք կործերու մեջ մարգարեական գսեմ ցեզ մե ոմանք գան կսկամ ելեք մի մտնեկադանք կործերու մեջ դուք միսիոներներ պետք է ելակ եւ ոչ թե մուեսսեներու անդամներ ամեն գերեվի տեսեք առաջին Պետրոս 4-րդ գլուխ առաջին Պետրոս 4:12 Սիրելիներ առաջին Պետրոս 4:12 Սիրելիներ, օդար պամը մի սեբեք այն նեղության փորփոքումը, որ ցեզ փորձելու համար գլա։ Փորձելու համար գլա։ Որպես թե օդար պամը ցեզի հանդիպած է։ Հաբա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսին չարչարանքներուն հաղորդագից եղած եք։ Որբեսի անոր փառքին հայտնվելուն ադեննալ ցնծությամբ ուրախանակ։ Եթե Քրիստոսին անվանը համար նախադվիկ երանելի է կվասնզի փառքի եւ զորության եւ Աստծո հոգին ծեր վրա հանգչած է արդարև անոնց գողմեն գայհոյվի անիգա բայց ծեր գողմեն գփարավորվի չլատ է ցեզ մեկը չարչարվի իբրև մարտասպան գամ քող գամ չարակորց գամ իբրև ուրիշին բանին խառնվող Բայց եթե չարչարվի իբրև քրիստոնյա, թող չամճնա։ Հաբա ադոր համար թող Աստծո փառք դա։ Քանզի ժամանակ է որ Թադաստանը Աստծո դունենը սկսի։ Աստծո դունենը սկսի, եթե առաջ մեզ սկսի, հաբա անոնց վերջը ինչ պիտի լա, որոնք Աստծո ավետարանին չեն հնազանդիր։ Եթե արդարը դժվարավ գփրկվի, հաբա ամփարիշտ ու մեղավորը ուր բիդերտան, ուր բիդ գտնվին։ Ուստի անոնք որ Աստծո գամքին համեմատ կչարչարվին, բարիք կործելով իրենց հոգիները թող անոր հանցնեն։ Իբրև հավատարիմ ստեղծողին։ Երկու տեսակ չարչարանք կա։ Աս կոնցեպտի մեջ կտեսնենք երկու տեսակ չարչարանք։ Մեկ չարչարանքը գա կամ սրդացավությունը, որ
Թուն Քրիստոսին համար ադի գքաշես։ Երբ որ թուն օրինակ դու մարդուն գկարոզես Աստծո կորձը գնես, բայց կհալածվիս, բայց չես սիրված, բայց քեզի կկարգոձեն, գիտես Աստծո խոսքը գսե երանելի ես, փառք դուր, որով գսե, երբ որ քեզի կհալածեն, գսե այո, Աստված կհայհոյվի իրենց գոմեն, բայց ծեր գոմեն կփարավորվի։ Դուք գիտեք չէ՞ որ Աստված համ ուրախ է միևնույն սեկնդին, համա դխուր, որով Աստված ամենագարող Աստված է։ Այսինքն որ իրենց կողմեն կհայհոյվի, ցեզի հալածողներուն հետսեք, ծեր կողմեն կփարավորվի, բայց կսե մի չարչարվիկ որպես մարդասպաններ։ Մի չարչարվիկ որպես մարդասպան։ Գիտես երբ որ դուն ասենք մարդկային սեր մարդկային զգացումները եւ այլը մարդու համար աջելի լա ամեն բան ունես բան եւ գիտես քեզիալ ինքը թեմի մարդը գիտես երբ որ երես կառնե քեզիալ գսկսի ասենք քեզիալ վիրավորը քեզի գիտես դու կնեղանաս բայց ադի Քրիստոսի չարչարանքը չէ որ դու կչարչարվես ինչու որովհետեւ արդեն քու սերդ արդեն քու վարքդ աստվածային չէ Այսինքն երբ որ ես գուքամ երբ որ ես սխալ բան մտույլ գուդամ լսեք ինձ երբ որ ես իմ սրտիս թիրքը լավ չէ երբ որ ես ոչ աստվածային սկզբունքով ոչ աստվածային սերով գուքամ ինչ որ ասենք կփորձեմ բաները մնել որովհետեւ թեմի եղբորս հաջեցնեմ բան ասենք չգա աստվածային այդ սերը այդ չարչարանքը բայց երբ որ ես գուքամ եւ արդեն սխալ թրթաբաճարով գուքամ եւ իմ եղբայրս ինձ հետ կսկսի վատ վարվել կամ ասենք ինձ գնախադե գահալածե գիտես ես նորեն կչարչարվեմ բայց ասի Քրիստոսի չարչարանքը չէ որովհետեւ դու սխալեցար ինքնա սխալեցավ գիտես դու գվիրավորվիս բան դու գվիրավորվիս ու գսես ինչու ասանք վարվեցար էդս բան ես չի սխալեցա իրենց հետ բայց գիտես դու Աստծո հոգիով չէ որ շարժեցար, դու Աստծո հոգի, Աստծո սկզբունքներով չէ որ քալեցիր։ Ադորամարտուն որպես մարդասպան գսցից չարչարվել որ եւ ադի բարաբե։ Դու միան Քրիստոսի համար է որ դու պետք է չարչարվես։ Դու միան Քրիստոսի անվան համար է որ պետք է նախատվիս եւ չարչարվիս։ Ամեն։ Որով նայեք ինչ գսե խոսքը թադասն որով Դեսակ կոնցեպտը գսե Թադաստանը գսկսի Աստծո դունեն։ Այսինքն մեզ մե գսկսի հարցը։ Մեզ մե Ադորմար մեր սերը, մեր վարքը, մեր ծառայությունը միդելա անարատ, մաքուր, աստվածային դրտաբաճարներով։ Եվ բոլորս ասենք ամեն, հալելույա, ամեն։ Ամեն, ամեն։ Ամեն, գիտես ամենամեծ մարդասիրությունը մարդուն համար աղոթելն է։ Ամենամեծ մարդասիրությունը մարդուն համար աղոթելը է։ Գիտես ինչքան որ քեզի ծառայողական կամ ոչ ծառայողական հարցեր եւ այլն սխալ վարք, սխալ հասկացողություն, գիտես հոս հարց կա։ Թուն երբ որ քու եղբայրդ քեզի հետ սխալեցավ կամ չի սխալեցավ գրանալ քեզ մե է սխալը տուն ամենա առաջ արդյոք տուն աղոտ կնես իրեն համար տուն սրդանց կաղոտես իրեն համար գփարեխոսես իրեն համար գիտեք ասի հարց է Երբ որ վարբեդդ, երբ որ տուն ճիշտ սրդով գմոդենաս եւ քեզի հանդեպ կսխալին, տուն գաղոտես այդ մարդուն համար, կամ քույալ միտքդ կփոխվի, ասի հարց է։ Վերջին դեղը ես կուզեմ գարտամ, վերջին դեղը։ Մինչև գարտալը վերջին դեղը, ուրիշ թեփք մնա գա Աստվածաշունչի մեջ, որ Դավիթը իր ընտանիքին գործընծուց, ով գիտե։ Գիտեք շատ փիս իրավիճակ էր։ Երևակայ
ամեն ինչ հիմակվա օրերով դու մեկ հատ Երևակայի ընտանիքդ գործընծուցիր։ Գիտես սերդ մարդասիրությունդ ընտանիքիդ համար գծկե մեգենցկես վազես չարին յետևեն, որ ազատես քո ընտանիքիդ։ Գիտես ադի մարդասիրությունն է, բայց աստվածասիրությունը գծկե քեզի հարցնես դեր երթամ այն ադեն դերը քեզի գսե քնա։ Գիտես ասի աստվածային սերով է որ դու գսիրես քո ընտանիքիդ, քո ծառայողիդ, քո ծառայագից ընկերոջդ, քո հովիվիդ, քո ավակիդ, քո վարպետիդ դերոջ հարցուց երթամ այո քնա կացինք այսին եթե աստված ասեր մի երթար ուրեմն չել երթար Իք նշանակե որ ինքը գադ է Գիտես եթե երթար գրնալալ մերներ գներեք եթե չի հարցներ աստծո գրնալալ ինքը մերներ գամ չերթար գամ երթար չեմ գիտեր ինչ կլար վատ կլար բայց ինքը աստծո հարցուց աստվածասիրությունը ավելի մեծ էր իր կովը աստծո գամքը ավելի մեծ էր իր կովը մարդկային ատ մտածելակերպեն եկեք ոտքի գնանք եւ մենք միասին գաղութենք վերջին դերը գարտամ Առաջին Հովաննես 3-րդ գլուխ Հալելույա Առաջին Հովաննես 3-րդ գլուխ 15-րդ խոսք Ամեն ով որ իր եղբորը գադե մարդասպան է Գիտեք թե ամեն մարդասպան իր մեջ հավիտենական կյանք չունի Ամեն ով որ իր եղբայրը գադե ինքը մարդասպան է եւ գսե հավիտենական կյանքը իր մեջ չունի Գիտես այսօր որպես հավատացյալ ես այսօրվա ուղերձը շատ այնպիսի ուղերձ մներ ես կհավատամ որ մենք որպես հավատացյալ հերու չենք մարդասպանութենը Դու որպես հավատացյալ սիրելիս հերու չես մարդասպանութենը Որովհետև մարդասպանության հասկացողությունը շատ լայն է Եվ ես կհավատամ որ այսօր դու շատ բան հասկացար թե ով է իսկական մարդասպանը Մարդասպան է որ գսենք մեգեն զենքը ցերկը մաֆիայի հակուստ հակած մարդիկ իրար գսպանեն Ադոնք ադի արտիագանաս Կիծված մարդասպաններն են Այսօր թուն ենթագա ես ըլլալ մարդասպան Գիտես այսօր ես իմ վարկովս իմ մարդասիրությունովս ես մոդեմ ըլլալ մարդասպան Այսօր սատանան շատ քեղեցիկ ծևերով գուզե քու միջոցովդ քու եղբորդ մերցնե եւ քեզի ալեդը Դարբեր դեսագի ոլորտներում է ընտանիք կորց եկեղեցի ուր գուզես եղիր Գիտես այսօր այն օրն է ես կուզեմ միասին հիմա աղոթենք այսօր այն օրն է որ մենք իսկական մարդոց սիրողները լանք իսկական մարդ սիրողը այն է որ աստվածաբաշտ է իսկական Եթե թուն ատկանալ աստվածաբաշտ չես քու սերդ մարդուն համար գդանի սպանության Ըլլա ադի ըլլա քու ամենասիրելի անձդ ընտանիքի տանտամը Գիտես եթե դու մեկ ամիս է ընտանիքիդ համար չես աղոթած ադի լավ չէ Երբ որ դու ընտանիքիդ հետ կամ ընկերներուդ հետ քունույթդ ամեն բան է բացի Աստված դու մի գարցեր որ գսիրես ընտանիքիդ
Ադի սեր չէ, ադի սեր է, բայց որ գդանի գորուստ է։ Այսօր մեր ցերկն է, լսե ինձ սիրելի հավատացյալ, այսօր իմ եւ քու ցերկը թե մենք մարդոց կսպանենք կամ գաբրեցնենք։ Թունգը որոշես։ Թունգը որոշես, քու վարքդ կորոշե, քու խոսքերդ կորոշե, քու կյանքդ կորոշե։ Թուն այսօր պատասխանատու ես։ Ես այսօր քեզի գուզեմ տնել պատասխանատվության առջև։ Այսօր ես ու թուն պետք է սորվինք ըլլանք պատասխանատուներ։ Թուն գլուխ ես է ոչ թե ոչ։ Թուն որպես գլուխ, թուն պատասխանատվության առջև ես։ Մարդոց հետ կապված։ Եթե քուսերդ Աստվածային սկզբունքներու ճշմարտության խոսքով չէ, ադի սեր չէ։ Ադի սեր չէ։ Ադի գորուստ է։ Քու կիծած սերդ է։ Ասկի չարաչվա իմ գարտացած Wikipedia-ի մեջի սերն է, մարդասիրությունն է, որ գդանի գորուստի։ Այսօր ես ու թուն այն մարդիկ պիտի լանք, որ մեր վարպետներում, մեր ընտանիքի անդամներում, մեր ծառայագից ընկերներուն, մեր ավակներում, մեր հովիվներուն, ընդհանրապես մարդկության, մարդիկ, որ աս բادرազմին, աս բայթունի մեջ աստվեցան նույնիսկ աղքատները, անկորձները, գլսես, ընկերներդ, բարեկամներդ, աս մեծ դարածքի մեջի մարդիկ, քու կյանքիդ մեջ, դու պետք է սորվիս ճշմարիտ սերով սիրես իրենց, որ չունի փոխզիջում, որ չունի իրեն նմանիլ, որ իբր թե իրեն շահիմ։ Բողոս Արաքյալը գսե այո հույնին բես հույն, հրյայի բես հրյա։ Բայց երբ որ սահմանը գուկա, որ ինքը Աստծո խոսքեն բիդի մեկից շեղվի, ինքը գսաստեր։ Եղիր աղքատին հետ աղքատ, եղիր աղքատին հետ աղքատ, բայց իր թիվային մտքերը, իր աշխարհիկ մտքերով մի դարվիր եւ իրեն պես մի ելար, որ իբր թե տուն իրեն բիչայս, ընկերիդ պես իրեն պես մի ելար, Եթե ընկերդ գծխե կամ գխմե հələ մեկ կավատ մանցնեմ որբեսի գիտես մեղքի մեջ ադի թունի պրտե գսիրես իրեն եւ ինքը ընկերդ է աղբարդ է քույրիգդ է որ ասանք կալեցնես օրմը չէ օրմը Աստված գպրգե հայ ես կսիրեմ ինի գիտես ասի սեր չէ թուն չես սիրեր թուն անցնասերես ես անցնասեր գլամ Գիտես վերջերս ինձի հերացայն եկավ իմ շատ հարազատ մարդ է, ասկականներս մեկն է, չեմ սերով, շատ հարազատ, երկրորդ գարկի հարազատ, այսինքն բաբաս մամաս չէ։ Զանգեց ինձ մեծ բավական մեծ է ինքը դարիքով եւ ինքը ինձի մեծուցեր է։ Այսինքն կրնամս էլ ինքը ինձի մեծուցեր է Եվ վերջերս զանգեց ինձի զանգեց առաջին անգամ լալով այսին ինքը ինձի մեծուցեր է բայց այս անգամ զանգեց ինձի եւ սկսավ ինքը աշխարհիկ գադարյալ աշխարհիկ է եւ սիրտը բացավ եւ իր խնդիրները ընտանեկան ամեն ինչ պատմեց Եվ այսին ինքը այնպիսի մարդ մեն է իմ կյանքիս մեջ, որ ես կյանքիս մեջ իրեն, ասենք ինչս էլ է խրատ, գիտես բզդիկ ենք է, ինչ խրատ, ոչ խրատ դալ, ոչ հանդիմանել, ոչ մեկ բան, և ասանք 4-5 դարի եղավ, ասանք ես հոս ինք հալեպ, գիտես երկար խոսակցություն ալ չի եղած մեր մեջը, մեկ են գզանք է ինձի և ամեն ինչ կբատմ է, ընդանեկան իր, ամեն ինչ, Եվ շատ դժվար խնդիրներ, շատ Եվ ինքը ինձ գվատնե եւ ես հոս պետք է պատասխանեմ կամ այսինքն հարց է ինչու ինքը գադարյալ աշխարհիկ Ես հոս գամ իրեն բիչոյեի
որ դե ինքը իմ ասկագանս է, բան, վնաս չունի բերեմ։ Քիծար վնաս չունի, գարջի գաբեմ, քիծար հետը լամ, բան։ Բայց խոսելուս ադեն այնպիսի սերով լեցվեցավ իմ սիրտս իրեն անտեպ, լսեք, այնպիսի սերով լեցվեցավ իմ սիրտս իրեն անտեպ, որ սկսա հանդիմանել իրեն։ Էսի նայր, էսի տուն ինձի մեծուցեր ես, լուրջ կսեմ։ Էսի տուն ինձի մեծուցեր ես և գրնալալ այնինչ, որ հիմա բիդսեմ, տուն գյանքիտ մեծ չես լսած և չես ալը սպասեր, որ ինձ մե ադիգա լսես, բայց ես լսեք եզի ինչ կսեմ։ Էսի աստծո խոսքը կսեմ 1, 2, 3, 4, տուն այսպիսի սխալ պանի մեջ ես, տուն այսպիսի սխալ թույլ դվիր և տուն այսպես պետք ենես, չի գա ուրիշ բան, չի գա ուրիշ բան։ Գիտեք ես այնքան սեր աբրեցա, երբ որ ճշմարտության խոսքը իրենսի։ Գիտեք ինքը, նայեք ինքը չեմ ուզեր ասել, չեմ ասել ով է, բայց ինքը այնպես մեկը չէ որ ասենք դարիգիս բանն է որ ասենք բան ունի, մոենե ունի որ իրեն է, չէ, ինքը չի գա գադակ իրեն հետ, բայց իսկական սերը ասե, ճշմարտության խոսքը հրճագես, ինչ կուզե թողոնը, կոցեցինք, այսինքն խոսեցանք, բանև կոցեցինք, և մինչև այսօր ինքը ցայն չի գա իրմ է, բայց ես կաղադամ, որ Սուրբ Հոգին է դգ աշխատի որ, գիտես ինչ կպավեր, որ ես ճշմարտության խոսքը խոսեմ, գիտես ես մարդասիրություն չրի, ես փոխզիչում չրի, գիտես մեկ բան ասի իրեն, որ իրեն հետ այսինքն ես միա մեկ բան ասի, ես կհասկանամ քո իրավիճակդ, այո, ես քեզի չեմ ցկեր մինակ, ես չսի իրեն դու ճիշտ ես, ասի հա ես որպես Աստծո մարդ, ես կհասկանամ քո իրավիճակդ, բայց ես քեզի ճշմարտության բան ունիմ ասելիք, ուրիշ բան չունիմ ասելիք, եւ հրճագեցի այդ խոսքը, գիտես թող քո ծեր շրթունքները լեցված լա ճշմարտության խոսքով, ամեն ադի իսկական սերն է, թող ծրթունքները բարբվին մաքրվին փոխզիչումի, փոխզիչման այդ խոսքերով, թող ծեր սրդերը մաքրվին Հիսուսի անունով, եկեք աղոթ կնենք, ես կհավատամ, որ գրնալալ դժվար կարոզ է, գրնալալ մասը բարգեցակ ալ, բայց ինչ որ չապովալ օրհնվեցակ, գիտեք դժվար կարոզ է, բայց կհավատամ, որ քո կյանքիդ մեջ մեծ ջեղքում կբերե, մեծ ջեղքում կբերե, գիտես սերը գործողություն է, հալելույա, Տուն քու վարկովդ, տուն քու սերովդ, տուն քու խոսքովդ ճշմարտության, տուն մարդուն գշինես, տուն ծառայողին գշինես, տուն քու ընտանիքիդ անդամին գշինես ճշմարտության խոսքով, եւ ոչ թե փոխզիչումով, եւ ոչ թե շոյելով, եւ ոչ թե իրեն բես լալով, Հիսուսի անունով, ես կհրճագեմ Ձեր գործերում մեջ հաջողություն, ձեր միտքերում մեջ նորոգություն Հիսուսի անունով, հալելույա, դեր շնորհակալ եմ, որ այսօրվա այս ուղերձը ջեղքող խոսք է դերի մարկա, որ գջեղքե մեր մտքերը, մեր սրդերը, մեր հոգիները եւ բդուղ գբերե Հիսուսի անունով եւ գմակրե դերի մարկա, Հիսուս Քրիստոսի անունով, դերի մարկա թող մեր վարքը, մեր գործերը, մեր խոսքը չլա մարդկային զգացումներով, չլա բարականերով բարականերեն եկած զգացումներով, որուն յետևը թևը գեցեր է, բայց ըլլա քո ճշմարտությունով է Տերի մարկա Հիսուսի անունով, ինչպես Տեր Հիսուս տուն եկար այս աշխարհ եւ երկինք եւ երկիրը իրար անցներ քո ճշմարտության խոսքը չեր անցներ, տուն ճշմարտությունը գխոսեիր Տեր եւ քո խոսքիդ մեջ կսես ինձի նմանեցեք, Տերի մարկա ես կհրճագեմ այս մարդոց կյանքերում մեջ քո բատկերդ, ես կուզեմ ասենք ցերկը սրդիդ վրա տնես հիմա Մարգարեական, գուզեն ցերկը սրդիդ մեջ տնես, քու սրդիդ տնես եւ ընդունիս դիրոջ բատկերը կուներսը, դիրոջ իսկական ճշմարտության խոսքը, ճշմարտության այդ սերը, իրական սերը, որ չի գիտեր աչ եւ ծախ, հալելույա, ցեր կյանքերում մեջ, Հիսուսի անունով, ես այնպիսի օծություն կհրճագեմ ցեր վրա, այնպիսի սիրո օծություն, այնպիսի ճշմարտության խոսքեն եկած օծություն, որ դեսնեք այդ մարդը գենթանանա, այդ մարդը ապրի, այդ գործվածը ետ դառնա Հիսուսի անունով, ձեր կյանքերում մեջ
գհրճագեմ ծեր կորձադեղը, ծեր կորձադեղերում մեջ, ծեր կորձի մեջ, այնպիսի զորություն, այնպիսի օծություն, այնպիսի աստվածասիրության դրսևորումներ, որ Հիսուս Քրիստոսի անունով մերելը հարություն գուտա Հիսուսի անունով։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Դերիմարքանները ամեն մեկուս եթե մենք սխալած ենք, ները ամեն մեկուս եթե մենք աշխարհի եկած at գեղձ սերով գսիրեինք իրար մարդոց, ծառայողներուն, աղքատներուն, մեր ընտանիքի անդամներուն դերիմարկա ես կհրճագեմ, որ մեր հոգևոր աչքերը փանաս, որ մենք չլանք խաբված Հիսուս Քրիստոսի անունով, որ դու չլաս խաբված, որ իբր թե գսիրես, բայց իրականության մեջ դու գադես, որով սերը վարկ է, սերը կորձողություն է, սերը սրդի թիրք է, սերը զգացում չէ, սերը Աստված է, հալելույա, սերը Աստված է, հալելույա, եթե դու Սուրբ Հոգիով լեցուն ես, ապա դու չես կրնար ճշմարտությունով չի սիրել, իսկ եթե այդ ճշմարտության կորձունեությունը գեցեր է քու կյանքիդ մեջ, խոսքով ու վարքով էդ, ես կհրճագեմ, որ դու ապաշխարես այսօր, ապաշխարես, եթե քու վարքով էդ, քու քայլերով էդ, քու սրդի թիրքով էդ, անարգեր ես Տիրոջ սերը Հիսուս Քրիստոսի անունով, հալելույա, գիտեք Աստծո խոսքը գսե զորավորներուն է Աստծո արքայությունը, գիտես զորավոր մարդը գիտե սիրել, զորավոր մարդը գիտե փոխզիջում չնել, զորավոր մարդը գիտե ճշմարտությունով սիրել, զորավոր մարդն է, զորավոր մարդն է, որ գեղձավորներով շրջապատված է, ինքը ճշմարտության մեջ հաստատված ճշմարտությունով գսիրե իրենց բեշ չլար գները եւ իրենց Աստծո Սուրբ Հոգիով այնպիսի սերով գսիրե որ իրենք գինան կեդին եւ գհալին ադորոմար խոսքը գսե զորավորներուն է Աստծո արքայությունը ապա դու դգարացած մարտասպան գլաս դգարացած մարտասպան գիրագի օրը գուկաս կփարապանես Երկուշաբթի օրը փոխզիջումի կյանքդ կսկսի իբր թե գսիրես բայց ես կհավատամ որ դու օրհնվես ես ես կհավատամ որ Սուրբ Հոգին այնպիսի ցևով կգործե աս շրջանին քու կյանքիդ մեջ որ համ քու ընտանիքի տանտամին համ աղքատներուն հատկապես աղքատներուն այնպիսի ճշմարտության հիմքով սեր ցույց կուտաս եւ վարք ցույց կուտաս նույնիսկ եթե դժվար կամ շատ դարօրինակ վարք Սուրբ Հոգին քեզի առաջնորդ է որ երես չի դաս նույնիսկ խոսին չի պատասխանես հանդիմանես սաստես լրացնես ադիգա անես եւ ոչ թե շոյես եւ դու մերցնես այդ թիմացինիդ Հալելույա Դեր թում փառավորվիր մեր կյանքերում մեջ թում փառավորվիր մեր վարքերում մեջ Տեր ես կհրճագեմ Հիսուս Քրիստոսի նմանությունը ձեր կյանքերում մեջ ձեր սրտերում մեջ ես կհրճագեմ Քրիստոսի միտքը Հիսուսի անունով Հալելույա Փառապանության խումբ եկեք Ես կուզեմ հիմա սիրտդ բանաս, անգեղծ, կուզեմ առանցնանաս, աչքերդ գոցես եւ աղոթես, որ Սուրբ Հոգին քեզի հիշեցնե դու ուր սխալած ես, ուր ինգած ես, ուր վարքդ սխալ եղած է, ուր խապված ես, ես կհավատամ այն հոգին, որ մեզի գարաշնորհ է, ասաշխարի հոգին զորավոր է Ադորամար կխնդրեմ քեզի լաս ազնիվ եւ Աստծո հոգին թույլ դաս որ քեզի հետ խոսի քեզի հիշեցնե քեզի բժշկե Հալելույա Փառքես Տեր Շնորհակալ եմ Տուն փառավորվիր Տերի մարգա Տուն մեծարվիր մեր անձերը այսօր կխոնարեցնենք մեր սրտերը այսօր կխոնարեցնենք Տեր Տուն մեծարվիր Տեր Ես կսկամ շատ բժշկված սրտեր հիմա
Գսկամ նաև քո սրդեր հոգիս մեջ Աստծո խոսքը գսե երբ որ իմ ցայնս կլսեք ձեր սրդերը թող չի խստանան Ես կխնդրեմ քեզ մե լաս ազնիվ խոնար որով այսօր գաս վաղը չի գաս այսօր գամ վաղը չի գամ այսօր ժամանակն է որ մենք մեր հոգևոր սկզբունքները բժշկվին Հիսուսի անունով գիտես ընդունիր իմ բժշկություն քո հոգևոր սկզբունքներուդ վրա ընդունիր բժշկություն քո վարքիդ մեջ քո խոսելագերբիդ մեջ քո սիրո խոսքերուդ մեջ քո ընտանիքիդ մեջ հալելույա գիտես գրնալալ մեծ օրհնություն մը գործընծուցած ես որովհետև աս վիճակի մեջ ես դու գրնալալ չէ Սուրբ ոգին գսե այո դու գործընծուցած ես Դու մեծ բաներ գործընծուցած ես եւ դերը գուզե գտնե քեզի հալելույա Փարքես դեր Շնորհակալ եմ գերգրբակեն քո սուրբ անունդ Ես կհրճագեմ գադարյալ Աստծո սերը Ես կհրճագեմ գադարյալ Աստծո սերը ձեր կյանքի մեջ Ես կհրճագեմ գադարյալ աստվածային դրսևորումներ ձեր կյանքի մեջ որ չի գիտեր փոխզիչում որ չի գիտեր հբարդանալ որ չի գիտեր վախնալ հալելույա Հիսուս Շնորհակալ եմ Տեր, որ քո սերդ բժշկող է։ Շնորհակալ եմ Տեր, որ քո սերդ արթնցնող է։ Շնորհակալ եմ, որ քո սերդ փրկող է։ Շնորհակալ եմ, որ քո սերդ Տեր աստվածային է։ Շնորհակալ եմ Տեր, որ քո սերդ աստվածային եւ ոչ մարդկային է Տերի մարգա։ Շնորհակալ եմ, որ քո սերդ մեղավորին հանդեպ է, քո սերդ ծառային հանդեպ է, քո սերդ Բստիգին հանդեպ է, քո սերդ մեծին հանդեպ է, քո սերդ ամենուն հանդեպ է Տերի մարգա։ Շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ այդ սիրով սիրեցիր ամեն մեկուս Տեր։ Շնորհակալ եմ, որ այն սերով որ մեղքերում թողություն կտա։ Շնորհակալ եմ, որ քո սերիդ մեջ չի գա ոչ մեկ կասկած, ոչ մեկ փոշի շրջված կեշուկ չգա ոչ մեկ փոխզիչում քո սերդ գհրճագեմ եղբայրներում մեջ իրար հանդեպ քո սիրո դրսևորումը Տեր գհրճագեմ ընտանիքին հանդեպ իրար հանդեպ քո սիրո դրսևորումը գհրճագեմ մարդոց հանդեպ իրար հանդեպ Հիսուսի անունով أحبك وقد غسلك وجعلك ملكا وكاهنا شنورغال եմ Տեր որ մեզի իր քահանաներ Տերի մարգա Տերը գուզե որ այսօր քեզի վերականգնե Տերը գուզե որ այսօր քեզի վերելքի մեջ պահե հալելույա Տերը գուզե որ այսօր քու քահանայական օծությունդ վերականգնվի քու զորությունդ հալելույա وجعلك ملكا وكاهنا لله له المجد والسلطان إلى أبد الآبدين